Varız esirili ayın akisler. Ben kayışım katnabım ben yarabulursun bu rakam pansiyonu ayın atfatsım. Ortak September 21'in orva işkanıçınları Ramanov, postikanıçını vayra güçünü yakanasırız. Yerosatın tınokları nakatmamp. Mi an kamit asamdız, որ վայրագություններից հետո եւս Նիկոլ Փաշինյանին չհաջողվեց մոտենալ մեր հերոսների շիրիմներին եւ ծաղիկ դնել։ Այն գողեգող բարձրացավ այն հատվածը, որտեղ որ հանգչում են մեր սպարապետն ու Անդրանիկ Օզանյանը, ծաղկի պսակներ դրեց, նկարվեցին ինչպես միշտ, իրենց շոուն արեցին ու հեռացան։ Մենք սեպտեմբերի 26-ին եւս գտնվելու ենք նույն վայրում եւ ամբողջ գիշեր անցկացնելու ենք այստեղ, որպեսզի ցույց տանք առավոտյան այդ օրվա իշխանությունները, այդ անհայրենիքները գան եւ դի փորձեն մոտենան մեր տղաների շիրիմին։ Եվ ես ցանկանում եմ, որ բոլոր հերոսացին ծնողները, կամ ինչու ոչ, ամբողջ ազգաբնակությունը, բոլոր ծնողները միանան մեզ եւ փորձենք մի ամուր ուժերով կանխենք այդ չարիքի մուտքը Եռաբլուր Պանթեոն։ Մենք ծնողներս ինֆորմացիա ենք ստացել, որ ցանկանում են իրենք այդ օրը եւս կան եւ փորձելու են որոշակի սադրանքներ անեն։ Սադրանքները կանում են նրանում, որ իրենք արդեն շրջաններից փորձում են այն ծնողները, որ կարողացել են տանեն իրենց դաչաներում հյուրասիրություններ անեն, այդ ծնողները կամ ոչ ծնողներ, ծնողների անվանտակ փորձելու են վերեն եւ այնպես անեն, որ ընդհանուր տեղ ունենա։ Ինչպես բոլոր պարագաներում, որ ազգը բաժանում էին մասերի, սև ու սպիտակ էլիտաների եւ շեխերի, հիմա էլ փորձելու են ծնողներին բաժանեն իրարից եւ իրենց ոչն ասա։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ ցույց տանք այդ բախումները եւ մի ամուր ուժերով ցույց տանք, որպեսզի այդ չարիքները գան Եռաբլուր եւ հերթական անգամ փորձեն բացեն մեր ֆորցների շիրիմները։ Ես հերոս կապիտան Ռուբեն Պրազյանի հայրն եմ, Աշոտ Պրազյանը։ Իմ տղան հուարկավորված է Զեյթունի ընտանեկան գերեզմանոցում։ Ես իմ տղային չեմ բերել Եռաբլուր Պանթյոն միայն 2020 թվականի դեկտեմբերին, միայն Նիկոլ Փաշինյանի պատճառով չեմ բերել Եռաբլուր Պանթյոն, որպեսզի Նիկոլը չգա եւ չփղծի իմ երեխայի սուրբ շիրիմը։ Այսօր ես գտնվում եմ իմ բախտակից ընկերների հետ միասին Եռաբլուր Պանթյոնում։ Ամսի 21-ին եմ եղել այստեղ, ամսի 26-ին եմ լինելու, բայց ամսի 26-ին արդեն ինձ հետ միասին լինելու են իմ ընկերները, իմ բարեկամները, իմ հարազատները, բոլոր են մարդիկ, ովքեր աջակցում են ինձ, ովքեր աջակցում են մեզ, ովքեր հասկանում են մեր վիշտը, մեր ցավը։ Ես խնդրում եմ բոլոր գիտակից հասկացող մարդկանց գան այդ օրը միանան մեզ, պայքարենք, որպեսզի թույլ չտանք մեր երեխեքի սուրբ շիրիմը պղծվի սրբապիղծների կողմից, դավաճանների կողմից, ով հանդիսացել է իմ երեխու մահվան պատճառը, չգա չոքի իմ երեխու շիրիմի վրա եւ ասի ներեղություն։ Նրանք իրանց կգնան չոքեն ընդեղ, որտեղ որ պետքա, իրանց արդար դատաստանը կստանան, մեզնից չստանան, աստծուց են ստանալու, մեկը պատժվելու են։ Խնդրում եմ բոլոր առողջ մարդկանց, առողջ տրամաբանող, խելացի, ուղեղով հասկացող գիտակից մարդկանց, եկեք միացեք մեզ, եկեք միացեք մեր պայքարին։ Սա վերջն է, սա պայքարի այն գագաթնակետն է, որ մենք մեր երեխեքի շիրիմներն ենք կորցնելու արդեն։ Եկեք միացեք մեզ։ Բարի ողջույն, սիրելի հայրենակիցներ ձեզ։ Ճիշտ ասած, խոսքս ուզում եմ սկսել մեր ծնողներից, որ թե կորուս ծնողներից, քանի որ այն ծնողները, որ համաձայն չեն մեր հետ, որ մենք ասում ենք Նիկոլն է սպանել մեր երեխեքին, այդ վիժվածքն է սպանել իր ոհմակով, իր դավաճանների ոհմակով, համաձայն չեն մեր հետ, մեզ հետ, ու ասում են, որ Նիկոլը չի սպանել, այս մյուսնա սպանել, այն մյուսնա սպանել, ծնողներ, ես ձեզ խնդրում եմ, որ հանկարծ չչուտեք Նիկոլի կուտը, ոնց որ ես երկու տարի ա ուտում եք ու մինչև առ այսօր դուք դեռ հետ չեք եկել նրանից, որ իրականում այս դավաճաններն են, այս դավաճանների ոհմակն ա սպանել ձեր երեխաներին,
մեր բոլորիս երեխաներին։ Բայց կխնդրեմ ձեզ, որպեսզի նրա սադրանքին չենթարկվեք ու չփորձեք մեզ ծնողներիս հետ կոնֆլիկտ անել, սարքել, որպեսզի լինենք վերջնականապես, այսինքն մենք այնտեղ ունենք հավաքվելու, ես կխնդրեմ այն ծնողներին ամսի 21-ին թեթև մի ծնող կար, որ թեթև իրան ճիշտ չպահեց, բայց նույն հենց իր գլխավորությամբ կխնդրեմ մնացած բոլոր ծնողներին, եթե դուք համաձայն չեք, որ ձեր երեխեքին Նիկոլնա սպանել, մենք վստահ ենք, որ մեր երեխեքին Նիկոլնա սպանել իր ոհմակ դավաճաններով, դավաճանների ոհմակով։ Խնդրեմ ձեզ չփորձեք մեր հետ կոնֆլիկտի մեջ մտնելու, քանի որ մենք ձեր հետ բան չունենք, ոչ մի կոնֆլիկտ, մենք բազմաթիվ անգամ ասել ենք, որ տղեկը մեր համար բոլորը մեր տղեկն են, ճիշտ է, ծնողները, դե տարբեր գաղափարներ, տարբեր գիտելիքներ, տարբեր մոտեցումներ, բայց դուք, մենք երբևիցե ձեզ չենք վիրավորել, ծնողներ, որ դուք Նիկոլի գաղափարակիցն եք, դուք չեք ընդունում, որ Նիկոլնա սպանել ձեր երեխաներին, մենք չենք վիրավորել ձեզ։ Խնդրեմ, որ չփորձեք հանկարծ մեզ վիրավորել ու փորձել եռաբլուրում սադրանք անել այդ քաոս օրը, ամսի 27-ի օրը, 26-ի օրը գալ ու սադրել մեզ ծնողներիս, որպեսզի մենք իրար կպնենք։ Չանեք այդ բանը, ծնողներ, խնդրենք ձեզ։ Քայլ անելուց առաջ երկար կմտածեք, ձեր երեխաներին հարց կտաք, ձեր տղաներին հարց կտակ, տղաները վերևում բոլորը միասին են, տղաները չեն հարցրել պատերազմի դաշտում ծնով ինչ գաղափարակից են, իրանք չեն հարցրել ով որտեղից է, ով է Նիկոլական, ով է ինչական, կոնկրետ տղաները առանց վայկյան մտածելու իրար հետ մարտի դաշտում կռիվ են տվել, եթե ծնողները չեն կարողանում համախմբել իրանց տղաների համար, իրար շուրջ չեն կարողանում համախմբել, քանի որ տարբեր գաղափարներ ունեն, խնդիր չկա, եթե դուք կարծում եք ձեր տղաներին Քոչարյանն է սպանել, այն մեկն է սպանել, այն մեկն է սպանել, դատի տվեք նրանց, մենք էլ կգանք ձեր կողքը կկանգնենք, ոչ թե մեր պահանջին փորձեք քննադատել, քլնգել, ես իմ վատ կոմենտներ գրել, բա որ այդ վատ կոմենտները ոչ թե գրենք մենք ու հանկարծ բարձրաձայնենք, խնդրեմ, որ ձեզ ճիշտ պահեք ծնողներ, այդքան բան կասեմ։ Ուղղակի ես ուզում եմ, որ բոլորը հասկանան, մենք կորցրել ենք մեր ամենաթանկը, մեր կյանքի ամենաթանկը, Նիկոլը քանդել է մեր բոլորիս ընտանիքները, ոչ միայն մեր զավակներին է սպանել, այլ քանդել է մեր ընտանիքները, գալու է մի օր, որ քանդվելու է Նիկոլի ընտանիքը, սպասեք, այդ օրը գալու է, բոլորը տեսնելու եք, բայց ինչի եք այդքան երկար ցամփերում, սպասում եք, որ մինչև թուրքը գա մտնի, բոլորի տները նոր հասկանան, որ Նիկոլը քանդեց։ Խոսքս մի հատ էլ կուղեմ ոստիկաններին, այդ կարմիր բերետ վիժվածքներին, որ հայ տղամարդը հայ մոր վրա, հայ կնոջ վրա ձեռք որդեգորուստ մորը թևերը մտնեն, ամեն մի մոր թևը 6 հոգի ոստիկան մտնել քաշելով տանել մեքենան, այ վիժվածքներ, չփորձեք հանկարծ եռաբլուրում սադրանք անել։ Նաև ես ուզում եմ այդ ծնողներին հիշեցնել, եթե դուք այսպես կարիք ասած, կարծում եք, որ Նիկոլը չի սպանը ձեր տղաներին, ընդունելի է միտեղ, բայց չէ, որ ձեր տղաները բոլորը զոհվել են Արցախում, իսկ վերջերս Մակի բարձր ամբիոնից այդ Նիկոլը հայտարարեց, որ 29,840 կիլոմետրի համար է ինքը քարտեզ ուզում ենել Ալիևից, լավ, ձեր տղաները զոհվել են Արցախի հողի համար, հիմա ամբողջ Արցախը հանձնում է, երբևէ չեք ուզում, որ գնաք մի անգամ գոնե այնտեղը տեսնեք, որտեղ որ ձեր տղաները զոհվել են, այդ հողը վերցնեք, հողի հոտը քաշեք, գուցե ձեր տղայի արյան հոտն է այդտեղից գալիս, լավ, Նիկոլը չէր սպանել ձեր տղեկին, բայց ձեր տղեկի ամբողջ չարչարանքը ջուրն է գցում, և ոնց որ իրա կինն էր ասում, Աննան, ձեր տղաները ոչ են զոհվել, հանվոր չի, մեր տղեկը հաստատ հանվոր չի, չեն զոհվել, հանուն հայրենիքի, հանուն Արցախի, հանուն Հայաստանի ապագայի համար են զոհվել, ու նույն բանը ձեր տղաներն են արել, կանգնեք ձեր տղաների կողքը, մի թողեք, որ այս վիժվածները հանձնեն Արցախը և ամբողջ Հայաստանը, այնպես որ ճիշտ կլինի, որ մի հատ կամ ևս ավել մտածեք ու գա կանգնեք մեր կողքը, որպես մեր բախտակիցներ, և փորձենք մի ամուր ուժերով այս չարիքը ընդհանրապես Հայաստանի ջնջենք։